Ես կարծում եմ առաջին քայլերը արդեն իսկ ակնհայտորեն համար են, ինչ արդեն տեղի ունեցել է ապահովության ընթացքում, դա արդեն արձանագրված փաստ է, ես կարծում եմ մենք ունենք հստակ ոլորտի փոփոխություն Հայաստանի Հանրապետությունում, ընդհանուր ինստիտուցիոնալ զարգացումը մեր ուղենիշն է, որով մենք շարժվելու ենք։ Պարոն Ավինյան, հնարավոր համարում եք բիզնեսի տարանջատումը քաղաքականությունից։ Ես անհնար եմ համարում բիզնեսի և քաղաքականության սերտաճումը, հետևապես բիզնեսի քաղաքականությունը պետք է հստակ տարանջատվի։ Իսկ պարոն Ալեքսանյանի հետ այդ հարցերի շուրջ էիք քննարկում։ Պարոն Ալեքսանյանի հետ, ինչպես նաև այդ հարցերի շուրջ էի։ Ինքը ցանկություն ունի դուրս գալ ընդհանրապես։ Կարծում եմ բոլոր բիզնես միջավայրի ներկայացուցիչները, ովքեր նախկինում եղել են քաղաքականության հետ կապված, հիմա ընդունում են նոր խաղի կանոնները, նախատեսի որ ընդաշուն ժողովում Այսինքն կողմ քվյարկել ամեն դեպքում չի փրկի բիզնես այն գործարարներին, ովքեր ցանկանում են քաղաքականությունում մնալ։ Ամեն դեպքում որևէ գործարար, ուզում ես լինեի գործարար, չպետք է զբաղվի քաղաքականությամբ, սա շատ հստակ։ Պարոն Ավինյան, իսկ ինչպես եք վերաբերվում Ծառուկյան դաշինքի հետ, հա, այս պարագայում նույն կառավարությունում լինելու հանգամանքի հետ, որովհետև գիտենք, որ այդտեղ ևս գործարարներ կան, եթե չասենք, որ հենց խմբակցության անունը առհասարակ հետագայում բիզնեսը և քաղաքականությունը անհամապատասխանելի են, և սա վերաբերվում է Հայաստանի հարաբերությանը։ Սա խոսում է նաև այն մասին, որ կոալիցիա չի լինի Ծառուկյան դաշինքի և… Եկեք այդ նախընտրական շրջանում կխոսենք, քննարկենք, մի հարց է, որ առհասարակ չի քննարկվել, և հետևապես որևէ մեկնաբանություն ասել չի ուզում։ Պարոն Ռուսթամյանը նշել է, որ ելքի դաշինքին առաջարկել է կառավարության ներկայացված ուժերով հուշագիր ստորագրելու հնարավորություն կտա Հայաստանի ժողովուրդ կառավարող լինել։ Նման հարց քննարկվել է դրանից։ Անկեղծ ասած, տեղեկացված չեմ, ինչի մասին խոսք։ Ազգային ժողովի կանոնական կորենքն է նման հնարավորություն տալիս, որ կոալիցիան ուժերը համարվում են կառավարող ուժեր։ Սա նման հարց չի քննարկվել։ Կներեք, շնորհակալություն։